Haleluia! Բարի է մեր Տեր, ամեն, օրհնյալ է մեր Տեր Աստվածը, երկնքում, երկրի վրա և հավիտյանս հավիտենից։ Թող արթարների բնակարանում ուրախության ձայն բարձրանա։ Եկեք հենց այսօր պաշտամունքի ամենասկզբից տանք նրան ողջ փառքն ու պատիվ, եկեք ուղղակի մեր բարձր ծափահարությունները բարձրացնենք, ասենք Տեր, դու միակն ես, որ արժանի ես ամենալավ պաշտամունքին, հալելույա, որովհետև քոնն է ողջ փառքը, ողջ պատիվն ու զորությունը, որ ես արևի տակ կարող է լինել, ճշմարիտ և միակ Աստված, հալելույա։
համագույնին, որովհետև մեր փոխարեն հաղթեց մահին, մեր փոխարեն մտավ մահվան շուքի ձորը եւ մեզ համար ապահովեց կյանք, այն էլ հավիտենական կյանք։ Ամեն արժի այդ Աստծուն տալ փառք, պատիվ, օրհնություն եւ մեծարան։ Արյուծը եւ քանի որ մենք ունենք մի անուն, որի առաջ երկնքում եւ երկրի վրա եւ դժողքում ամեն ծունկ ծռվում է եւ նա է Տերը Տերերի եւ արքան արքաների, դրա համար էլ չգալած, էլ չգալած դիմում է Արյուծ Հուդայի, էլ չգալած, էլ չգալած Hallelujah!
ում եք մեզ նրան, Իսուսներ Տերը, արդ եմ ես Դավիդ, Իսուսներ Տերը, երգում եք ես նրան, Իսուսներ Տերը, արդ եմ ես Դավիդ, Տողներ երգերը, եվ մեր կյանքը փառավոր է, Իսուսին, Իսուսին, Հալելույա, մեր թագավոր, օրհնյալ ես մեր բարի Աստված, հալելույա, հալելույա։ Սիրելի տիրոջ ներկայությունը հենց հիմա այս վայրի մեջ, կխնդրեմ, որ ոտքի կանգնենք, եկեք ոտքի կանգնենք ու նրա ներկայության մեջ փնտրենք նրա երեսը։ Եվ ուզում եմ ձեզ համար ընթերցել Սաղմոս 81-ից մի հատված, որ կարծում եմ մեր ժողովրդի համար այս օրերի մեջ շատ կարևոր է, եւ կենթանի ու ազատ արար խոսքեսը, որովհետև սա հրաման է Իսրայելի համար եւ Հակոբի Աստծո համար իրավունք։ Վկայություն դրեց սա Հովսեփի մեջ, երբ նա դուրս էր գալիս Եգիպտոսի երկրի դեմ, լսում էի լեզուն, որը չգիտեի։ Նրա թիկունքը հեռացրի բեռից և նրա ձեռքերը ազատվեցին կթոցից։ Նեղության մեջ դու կանչեցիր և ես փրկեցի քեզ։ Քեզ լսեցի որոտման ծածկոցում, փորձեցի քեզ մերի բայի ջրերի մոտ։ Լսիր իմ ժողովուրդ, և պիտի վկայեմ քեզ, ով Իսրայել, երանի թե լսեիր ինձ։ Օտար Աստված չլինի քո մեջ, և օտար Աստծո երկրպագություն չանես։ Ես եմ քո Տեր Աստվածը, որ քեզ հանեցի Եգիպտոսի երկրից, քո բերանը լայն բաց արա, և ես պիտի լցնեմ այն։ Բայց իմ ժողովուրդը չլսեց իմ ձայնը, և Իսրայելը չհավանեց ինձ, ուստի նրանց թողեցի իրենց սրտերի կամքին, որպեսզի ընթանան ըստ իրենց խորհուրդների։ Եթե իմ ժողովուրդը ինձ լսեր, և Իսրայելը գնար իմ ճանապարհի մեջ, նրանց թշնամիներին շուտով պիտի խոնարեցնեի, և իմ ձեռքը պիտի դարձնեի նրանց նեղողների դեմ։ Տիրոջ ատողները պիտի խոնարվեին նրա առջև, և նրանց ժամանակը հավիտյան պիտի լիներ։ Նա պիտի կերակրեր նրան ընտիր ցորենով, և վեմից բխած մեղրով պիտի կշտացնեի քեզ։ Սիրելի Աստծո ժողովուրդ, սա Աստծո սրտի ցավն է իր ժողովրդի համար, որ ավաղ չլսեց ու չգնաց այդ ճանապարհով։ Բայց այսօր ես ու դու, որպես Հայաստանում Աստծո ժողովուրդ, ունենք իրավունք և ունենք բաժին կանգնելու երկնքի ու երկրի արարիչ Աստծո առաջ, և ասելու, ով Տեր, մենք հիմա դառնում ենք դեպի քո ճանապարհը, մենք գալիս ենք քո երեսը փնտրելու, և քո կամքն ու բաժինն ենք հռչակում մեր երկրի վրա։ Ներիր և ողորմիր մեր անօրենությունները, ներիր և ողորմիր Տեր, որ շատ ժամանակ քո ճանապարհը չընտրեցինք ու չհավանեցինք։ Մենք քո անունը մեր վրա վերցնում ենք ու խոնարեցնում ենք մեզ։ Ով Տեր Աստված, մենք քո ժողովուրդն ենք, և դու մեր միակ Աստվածը։ Եկեք ապաշխարությունով գանք մեր տիրոջ առաջ, մեր ազգի անունից, մեր անունից, մեր եկեղեցու անունից, և ասենք, ով Տեր, նորից հիշիր մեզ, նորից նայիր մեզ, և քո ներկայության համար այստեղ որ կա փառք ենք տալիս քեզ։ Եվ ազատիր մեզ մեր թշնամիներից, և քո ձեռքը մեր վրա դիր, և կերակրիր մեզ քո ընտիր ցորենով և վեմից բխած մեղրով, ու թող մեր ժամանակը, ով Տեր, քո հետ լինի հավիտյան։ Thank you.
Hai le!
ցու քո դեմքը ու մենք կապրենք ով Տեր։ Փայլեցրու քո դեմքը ու մենք կուրախանանք ով Տեր։ Փայլեցրու քո դեմքը ու մենք կապրեցնենք ով Տեր։ Փայլեցրու քո դեմքը քո ժողովրդի վրա ով Տեր, ով գթառատ ու ողորմած Տեր։ Քո անունի համար ու քո փառքի համար փայլեցրու քո դեմքը, լսի ժողովրդի աղաղակ ով Տեր, շարժվիր, փայլեցրու դեմքը, փայլեցրու դեմքը, քազի քո անունով է կանչված քո ժողովուրդը։ Կարող է քո դեմ կանգնի ով Տեր։ Մենք քո փառքի ներկայությունն ենք կանչում նորից Հայաստանի վրա ով Տեր։ Մենք քո փառքի ներկայությունն ենք կանչում մեր եկեղեցու վրա ով Տեր եւ քո ժողովրդի վրա ով Տեր։ Եվ ասում ենք թող քո ճանապարհները լինեն, թող քո կամքը լինի եւ թող քո անունը բարձրանա։ Քանի որ դու ես միակ
ովքեր կանցնեն երկինքն ու երկիրը, կանցնեն բոլոր ազգերն ու ժողովուրդները, կանցնեն բոլոր ժամանակները, թե լացի, թե ուրախության, թե կյանքի, թե մահվան, բայց միայն դու կմնաս, որ արժանի ես փառքի ու պաշտամունքի։ Քո խոսքից մի տառ ու նշանագիր չի պակասի, և մեր շուրթերի հավիտենական երգը սա է, որ դու սուրբ ես, սուրբ ես, սուրբ ես ու արժանի ես, ով ամենակալ Տեր։ Oh,
Հավիտենական Աստված, հավիտենական Թագավոր,
մենք օրհնում եւ բարձրացնում ենք հավիտենական անունը, դու ես մեր աստվածը, դու ես մեր վեմը, եւ ողջ փառքը եւ պատիվը քոնն է Տեր, եւ մենք խոնարհվում ենք քո մեծության առաջ, հավիտենական թագավոր, քո եկեղեցին միաբանությամբ խնդրում ենք մեր երկրի համար, մեր ազգի համար, արցախցիների համար, որպեսզի քո օրհնության ներկայությունը գա ամեն մեկի կյանքի մեջ, Աստված իմ, քո ողորմությունը թող լինի, քո երեսը փայլեցրու այս ազգի վրա, Տեր, մենք քո կարիքը ունենք, մենք ամեն մեկս մեր սիրտը, մեր կյանքը, մեր կոտրվածությունը բերում ենք քո առաջ, եւ խնդրում ենք Աստված իմ, թող գա քո թագավորությունը եւ լինի քո կամքը մեր երկրի վրա, քո թագավորությունը եւ քո կամքը մեր ամեն մեկի սրտի մեջ, Աստված իմ, եւ քո թագավորությունը եւ արտարությունը թող գա այս ամեն իրավիճակների վրա, որում գտնվում է մեր ազգը, շնորհակալ ենք հավիտենական թագավոր, հավիտենական Աստված, մենք օրհնում եւ բարձրացնում ենք քեզ, շնորհակալ ենք, որ մենք քեզ ունենք, եւ դու ես մեր Աստվածը, եւ մեր երեսը ուղված է դեպի քեզ, դեպի քո գահը, դեպի քո փառավոր ներկայությունը, որտեղից է մեր օրհնությունը, շնորհակալ ենք հավիտենական Հայր, քո որդի Հիսուսի անունով, ամեն, ամեն, Տեր օրհնի բոլորին.